Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության ապագան կախված է մեկ մարդուց եւ այդ մեկ մարդը ես եմ։ Սեպտեմբերի 27-ին մեկնարկած պատերազմի ավարտը այնպիսի մի փաստաթղթի ստորագրմամբ, ինչպիսին է Հայաստանի վարչապետի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի նախագահների նոյեմբերի 10-ի համատեղ հայտարարությունը ըստ էության հանրային հուսահատություն է առաջացրել եւ բազմաթիվ հարցեր, որոնց պատասխանը ակնկալվում է առաջին հերթին ինձանից։ Փաստացի լինելով գերագույն հրամանատարի դերում, պատերազմի մեկնարկի առաջին օրից հենց այդպիսի խնդիրներ եմ դրել բանակի զինված ուժերի առջև։ Բայց երբ ստեղծվում է իրավիճակ, երբ զինվորը որևէ կերպ չի կարող ազդել իրադարձությունների հետագա ընթացքի վրա, արդեն ոչ թե զինվորը պետք է զոհվի հանուն հայրենիքի, այլ հայրենիքը պետք է զոհաբերությունների գնա հանուն զինվորի։ Հրամանատարը ոչ թե զոհվելու հրաման պետք է տա զինվորին, այլ ինքը պետք է զոհվի հանուն զինվորի։ Այս գիտակցությամբ եմ ստորագրել բոլորիդ հայտնի տխրահարչակ փաստաթուղթը, եւ այդ փաստաթուղթը ստորագրելիս հասկացել եմ, որ անձամբ իմ զոհվելու հավանականությունը չափազանց մեծ է, ոչ միայն քաղաքական, այլև ֆիզիկական իմաստով։ Բայց ասում եմ, բայց հետաքրքիր է, էլի, խուճապը ինչ է անում։ Ասեք, երբ մարտական ոգին չկա, խուճապը կարող է վերածվել անասանելի կորստի։ Հիմա ինչպես Մժդերն է ասել, ես կրկնեմ նրա խոսքերը, ասում է պատերազմի ելքերը չեն որոշել երբեք մարդկության քանակը, զենքի տեսակը եւ մետաղի քանակությունը։ Մարտի ելքը որոշում է զինվորի մարտական ոգին եւ կազմակերպվածությունը։ Եվ եթե որտեղ որ ինչքան բարձր է կազմակերպվածությունը, այնքան բարձր է մարտական ոգին, իսկ եթե եւ կողմերից որևէ մեկի հոգեբանական հավասարակշռության վրա ազդել կարողանալն է։ Եթե դու ազդում ես նրա հոգեբանական հավասարակշռության վրա, նա մատնում է խուճապի, իսկ խուճապը բերում է անասանելի կորուստներ։ Այսօր ես եկել եմ ասելու, թե ինչի եմ պատրաստ ես։ Ես պատրաստ եմ զոհվելու հանուն մեր հայրենիքի։ Հայ ժողովուրդը ծնկած չի եղել եւ չի լինի։ Հայ ժողովուրդը ամուր ողնաշարով, պարզ մտքով պետք է կանգնի այս հողի վրա։ Եվ երբ որ ասում ենք մենք բոլորը զինվորներ ենք, եւ երբ որ ծափահարում ենք այդ խոսքերի վրա, մենք ասում ենք մի բան. ծեր թե երիտասարդ, կին թե տղամարդ, պաշտոնյա թե գործազուրկ, այսօր մենք միայն մի ուղերձ ունենք հղելու իրար ու աշխարհին։ Մենք պետք է նայենք իրար աչքերի մեջ եւ ասենք մենք պատրաստ ենք զոհվելու հանուն մեր հայրենիքի։ Մենք մեր հայրենիքը ոչ մի միլիմետր չենք զիջի, մեր իրավունքը ոչ մի միլիմետր չենք զիջի։ Մենք պիտի հաղթենք, որովհետև մենք պարտվելու տարբերակ չունենք։ Հայ ժողովուրդը պետք է գոյություն ունենա հավիտյան։ Հայաստանի Հանրապետությունը պետք է գոյություն ունենա հավիտյան։ Արցախը պետք է ապրի։ Եվ Արցախը պետք է լինի ինքնորոշված, եւ Արցախը պետք է լինի անկախ, ինքնուրույն, հզոր եւ հպարտ, ինչպես այսօր է, ինչպես եղել է։ Եվ ուրեմն այսօրվա մեր հավաքը, այսօրվա մեր նիստը միասնության, վճռականության եւ հաղթանակի մասին է։ Պատրաստ եք ձեզ հաղթանակի, պատրաստ եք ձեզ նվիրումի, պատրաստ եք ձեզ զոհողության, որովհետև սա վճռական ժամանակ է։ Եվ մենք միասնական ենք
քան երբևէ։ Եվ ուրեմն կեցցե ազատությունը։ Այսօր մենք ունենք զինվորներ կանգնած սահմանին։ Ես ցավ եմ ապրում, որ իրենց ղեկավարում են թալանչի տականներով, դավաճանաբար խաղում են այդ ազգի անունի պատվի հետ։ Իրանք բարոյական իրավունք չունեն մարդը հրամանատար լինի, երբ որ զինվորին կանգնացնում է դադար տեխնիկան, երբ որ դադարկում է բաղը բենզինի տեղը կամ ասենք սայլակի տեղը, տեխնիկան կանգնի կրակային կետ ու հանգի։ Հասկանում եք, պատերազմ քարորիա չի։ Մեր ժամանակվա պատերազմը, որ սկսվել է մինչև այսօր այդ պատերազմը հետում ենք ամեն աստուր զոհեք դաս ոչ մեկի մտքով չի ասում, որ ասի հաշվեմ հելան առավոտ կամ կեսօրին կամ երեկոյան ասում են պաշտպանության բանակում կամ այս սահմանում կամ այս սահմանում զոհել գալիս ամեն աստուր մենք 3-4 զոհեր գալիս ու ասենք մեր ավեզոերին բայլով թաքցնելով Մենք ավել չունենք, որ տանք Այո, մենք չունենք բավական հասկանում եք, այսօր չի աշխատում կրթական համակարգը, որ մենք ունենք դպրոցներ, ունենք զինվեկներ, բայց այդ երեխան անգամ իր տարական քայլելու ձևը չգիտի, իր աջ ու ձախ բայելը չգիտի, հասկանում եք, այսօր մենք նորից ստացվում ենք այս գործը, որ տանենք Գոնե 15 օր վերապատրաստենք, այդ երեխան մի տարի առաջ ավարտել է ծառայությունը ինքը քրակած պատրոն չունի։ Այսօր Բոլորս հանուն Արցախի, ամեն ինչ հանուն Արցախի։ Այս տրամաբանությունն է, որ պիտի գործի այս օրերին։ Արցախի ժողովուրդը, հայ ժողովուրդը, ամբողջ հայությունը կռվելու է անմնացորդ։ Ամեն ծառի, ամեն քարի, ամեն սանտիմետրի եւ ամեն միլիմետրի համար դու հաղթող ես, հայ ժողովուրդ։ Գնա եւ վերցրու քո հաղթանակը, կանգնիր եւ կերտիր քո հաղթանակը եւ վստահ եղիր։ Քո ընտրած կառավարությունը ոչ մի րոպե, ոչ մի վայրկյան չի շեղվել ու չի շեղվելու։ Այս հաղթանակի ճանապարհը քեզ ցույց տալու իր գործից ու պարտականություն։ Արցախը կանգուն է մնալու, որովհետև մեր ոգին անկոտրում է, մեր կամքը անսասան։ Հելուն են ազգի համար կանգնող, կյանքը չխնայող, ընտանիքը անգամ, իր ընտանիքն է պատրաստ, իր փուջուրով պատրաստ են կանգնելու, դրա ասում են։ Իմ երեխեքը ասում են, մենք էլ են գալիս, իմ տղեր 10 տարեկան մպար լրիվ դզվելավ մնում է բացի կերպը։ Նահանջող կամ փախնող, նահանջ չասեմ, ապա չէ փախուստ ասեմ, փախնող զորքի հրամանատարի անգամից գեներալի կոչում եք շնորհում կամ ազգային հերոսի։ Կամ ազգային հերոսի մի բլրակ գրավողի։ Ինչ էր կատարվում սա։ Ինչ թատրոններ վերածված։ Պատերազմի ամենաթեժ փուլում Արցախի հերոսի կոչումը շռայլում։ Համաճիկների այս թատրոնը ինչ էր նշանակում։ Ինձ համար լրիվ անհասկանալի է։ Ես չեմ կարող դրա պատասխանը տալ, որովհետև դրա պատասխանը առաջնահայտ իրենք են տվել։ Եվ դրա պատասխանը նաև տալու են այլ մարդիկ, ինչպես է նայելու զոհվածների ընտանիքների անդամների աչքերին։ Ես իմ հրապարակման մեջ, այսպես ասեմ, ես իմ էջում դրել եմ իմ անթաղ դիակներին, ինչպես են նայելու կամ իրենց ծնողների աչքերին։ Այդ երեխեքի ոնց է կատարվելու այս ամենը։ Եվ իրենք իրենց ֆեյքերի միջոցով փորձում են ստորացնել նախկիններից, փորձում են ինչ կատարել։ Ինչ ստորացնել, երբ մեզ ասպարեզ չեն տվել գործելու։ Ես իմ մասին չի խոսքը, Քավլիցի։ Ես խոսել եմ այն բոլոր գեներալների, այն բոլոր հերոս տղաների մասին, ովքեր գեներալները եւ մտահոգ ես տեսել եմ կանգնած Արցախում։ Ես օրինակ Նիկոլը իմ ցանկացած քաղաքական գործիչը չէր։ Ես եկա պարզապես ժողովրդի կողքը կանգնեցի, հեղափոխություն արեցինք եւ ես Նիկոլից ոչինչ չպահանջեցի։ Ես Նիկոլի թիմի մեջ չկայի։ Եվ Նիկոլն էլ իմ հետ չէր, իմ հետ ինքը հեղափոխության օրերին ես օդ ու ջրի պես պետք է իրեն։ Իսկ հեղափոխությունը երբ որ վերջացավ ինքը ինձ բարևեր չէր տալիս արդեն։ Ինքը դգտում էր ինձ նայում էր ու բարև չէր տալիս։ Ինքը նույնիսկ հանձնարարել էր որ իր շրջապատից որևէ մեկը իմ հետ առողջություն չունի, ոչ թե իմ նկատմամբ, այլ բոլոր նրանց ովքեր որ աջակցել են հեղափոխությանը։ Իսկ Արցախից ես միակն էի, եթե հայտնի որպես մարդ, ես միակն էի, որ հանրության հայտնի էի, որ ես մասնակցել եմ հեղափոխությանը եւ ես այսօր ցավ եմ ապրում, որ դա տեղի է ունեցել
որովհետև ինքը իրապես ինքը չիրացրեց հեղափոխությունը, որովհետև հեղափոխության ոգին եւ շունչը դա նա էր, որ պետք է հները պատժվեին, որ պետք է քաղբանտարկյալները ազատ արձակվեին, որ պետք է ինքը ասում էր, ինչա ես կարողա բռնապետ եմ կամ կամայականությունն է, ոչի որ օրենք գոյություն ունի, համադրություն գոյություն ունի, կարողա բանկի դռները բացեմ եւ այնտեղից հանեմ։ Այո, հեղափոխությունը ասում է, որ օրենքը ասում է, հեղափոխության չգրված օրենքը ասում է, որ ենթադրում է, որ պիտի բանկի դռները բացես եւ ազատ արձակես քաղբանտարկյալներին։ Եվ նույն դռնով էր ներս մտցնես նախկին հանցագործներին, հանցագործ իշխանավորներին, օլիգարխներին, չգիտեմ, բեսպրեզիլշիկներին։ Իհարկե ինքը դա չարեց։ Հետո ինքը ասավ, որ ինքը լկտի ու սիրիկա է, տեսեք ես ինչ որ եմ ասում։ Ես չեմ ուզում այդպիսի էպիթետներով Ես օգտագործել, ոչինչ։ Ինքը ասաց ինձ երկու անգամ չպիտի ընտրեք դուք։ Եվ չընտրեցին։ Երկու անգամ չընտրեցին։ Հետո ինքը նրանց վրա ձեռ արավ, ասաց դուք 0 եք ստանալու։ Դուք նրանց ինքնասպանության տարավ փաստորեն, չէ՞։ Նրանք ստիպված այսպես գնացին ինքնասպանության եւ վերացան փաստորեն։ Լավ, հիմա ինքը եկավ եւ էլի ասինքն էլի դատական process, դատական համակարգը չփոխեց։ Այսինքն իշխանության երրորդ որպես էլեմենտ դատական իշխանությունները ինքը չփոխեց դրանք։ Հետո ճգնաժամի մեջ ընկավ, հետո արդեն ուշ էր դա անելը, հետո համադրական դատարանի ճգնաժամը հասավ, հետո առաջ եկավ Եվ երբ որ մենք կհամարենք, որ այդ բանակցության արդյունքում մենք ունենք մի բանաձև, որը կարող ենք ներկայացնել Ա. Անվտանգության խորհրդին, Բ. Ազգային ժողովին, Գ. Ժողովրդին եւ հանրությանը, մենք կգանք կներկայացնենք։ Որտեւ Ղարաբաղի հարցում կա մի շատ կարևոր բանաձև, քանի դեռ ամեն ինչ որոշված չի, ոչ մի բան որոշված չի։ Եվ հետեւաբար այդ եկեք դադարեցնենք այս բանը, հա, ինչ եք բանակցում։ Հա։ Ինչ որ պետք է անենք բանակցում ենք։ Ինչքան լիազորություն ունենք, այդ էլ բանակցում ենք, ու բանակցություն գնալիս չենք վախենալու, ոչ ներսիններից, ոչ դրսիններից։ Իսկ Նիկոլ Փաշինյանին պետք է հեռացնենք որպես արդեն ոչ միայն պարտության սիմվոլ, այլ նաև թշնամի։ Իսկ հեռացնելու ինչ ճանապարհներ եք դուք կոնկրետ։ Տարբեր։ Նա չի պատասխանում։ Ընդཐུպ միջև ֆիզիկապես հեռացնելը։ Այսինքն ինչա դա ենթադրում։ Այսինքն դա ենթադրում է, որ թշնամուն պետք է մենք վերացնենք։ Ինչ տարբերակով։ Զենքի միջոցով։ Բոլոր, այո, զենքի միջոցով նաև։ Բայց դուք հիմա Այո, ես սպառնալիքի կոչեր եմ անում եւ թող ինձ դրա ես գիտակցաբար եմ անում, թող ինձ ԱԼՑ-ն ձերբակալի, այո։ Ինքը պետք է վերանա եւ հեռանա։ Իսկ եթե չի հեռանում, որտեվ ինքնասպան։ Ուրեմն կվերացնենք։ Ինչպես վերա։ Ֆիզիկապես։ զենքով։ Այո, զենքով։ Իսկ դուք կազմակերպում եք հիմա ինչ որ բան դա անելու։ Այո, ես սկսելու եմ կազմակերպել այսօրվանից։ Հացն կգա ձեր հետևից։ Այո, թող ԱԼՑ-ն գա իմ հետևից։ Մի հատ հայտարարություն, ուրեմն այսօր Եռաբլուրում հայտարարության համար, որը հնչել է մոտարապես այսպես, որ դավաճանը պետք է պատժվի եւ ձերբակալվի, այդ հայտարարության պատճառով ձերբակալվել է ազգային անվտանգության կողմից Վահան Բադասյանը։ Սա ուղղակի որպես ձեզ տեղեկություն։ Բադասյանը բերման է ենթարկվել ազգային անվտանգության ծառայություն ֆակտորիայի միաձրույթում հայտնել է գլխավոր դատախազի խորհրդական Գոռ Աբրահամյանը։ Հիշեցնենք, Արցախի Միացյալ Հայաստան կուսակցության նախագահ Վահան Բադասյանը այսօր Եռաբլուրում սպառնացել էր զենքով ոչնչացնել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Ինչ է տեղի ունեցել 3։ Մարտիկ իսկապես զայրացած։ Պատերազմացած մարդիկ են, այ։ Վահան Բադասյանը կորցրել է տները, կորցրել է իր աշխատանքները, կորցրել է ամեն ինչ, ծնողների գերեզմանները, պապերի գերեզմանները, հարազատների գերեզմանները։ Այսինքն Բադասյանը, որը Նիկոլ Փաշինյանին պաշտպանում էր հեղափոխությունից մինչև այս վերջերս, մարդը այլևս տեսել է, հասկացել է, լինելով պատերազմի հենց առաջին գծում վիրավորվել է, որ այս ամեն ինչի հիմնական պատճառն ու մեղավորն ու դավաճանը Նիկոլ Փաշինյանն է։ Հիմա դուք պատկերացնում եք մարդու հոգեվիճակ, որը կորցրել է ամեն ինչ կյանքում։
Եվ գիտի ով է դրա մեղավորը, կոնկրետ Նիկոլ Փաշինյանն ու նրա ողմակը։ Այդ թուրքերը, որոնց հիմա թուրք են ասում, թուրքական գործակալներ, ադրբեջանական գործակալներ, սրանք այլևս ապացուցման կարիք չունեն, դրանք ապացուցված փաստեր են։ Ես Բադասյանի հետ շատ հարցերում լրիվ տարակարծիք եմ եղել, հատկապես այս 2.5 տարիներին մենք միշտ եթե հանդիպել ենք, վիճել ենք եւ ես ունեցել եմ մի անգամ այն ուրիշ տեսակետ, ինքը ուրիշ տեսակետ, բայց հիմա ես այդ մարդուն հասկանում եմ։ Երբ որ ինքը հասել է նրան, որ շատ լավ իմանալով Նիկոլին ու նրա ողմակին, Եռաբլուրում տեսնելով այդ տղաների շիրիմները, ում բոլորի սպանության մեջ հիմնական մեղավորը Նիկոլ Փաշինյանն է, հայտարարում է, որ Նիկոլին ես պատրաստ եմ ֆիզիկապես էլ ոչնչացնել։ Ոչ մեկը չի ուզում մտնել այդ մարդու հոգեվիճակի մեջ, անմիջապես կալանավորում, մեղադրանք են առաջադրում եւ հիմա ուրեմն Բադասյանը ձերբակալված է։ Պատկերացնում եք Նիկոլը կորցներ ամեն ինչ։ Նիկոլը դղյակ որտեղ պետք է գնար ապրելու, չէ 2 միլիոն $2 փող ծախսեր, որ գնար մաքուր տեղ։ Կնիկը պետք է բունկերներում ման գար, աղջիկը պետք է այս զոհերից հետո գնար լեզուն Մոսկվայում աներ ու տարբեր բաներ լպստեր ու առանց ամոթի գցել դա իր Facebook-յան էջ։ Իսկ Բադասյանը կորցրել է ամեն ինչ, այլևս կորցնելու բան չունի։ Ոչ կարելի է նման մարդու ձերբակալել կամ կալանավորել, չհասկանալով, որ այդ մարդը աֆեկտի տակ է։ Հայաստանը փրկության մի քանի ելք ունի։ Կամ պետք է ֆիզիկապես ոչնչացնել, ու այդ ֆիզիկապես ոչնչացնողը պետք է ստանա ազգային հերոսի կոչում։ Պետք է հայտարարեն քաղաքական ուժերը, որ ով այս ոչխարին ոչնչացրեց, ստանում է ազգային հերոսի կոչում, մեկ էլ օրինակ $1 միլիոն պարգևավճար։ Կամ ուրեմն պետք է ստեղծել մի շարժում, որ ամեն ինչը պարալիզացնի եւ Նիկոլը իսկապես ֆիզիկապես տեղաշարժվելու, տեղափոխվելու, ինչ որ բան կառավարելու հնարավորություն չունենա։ Միայն այդ պարագայում է, որ ոստիկանությունն էլ կվախենա որևէ ուժ գործադրել մարդկանց վրա։ Հիմա կամ մենք սա անում ենք, իսկ sense քուշ քայլերով հավատացեք մենք ինչ որ արդյունքների հասնել չենք կարող, որտեղ Վարչապետի աթոռին նստած լսի, իմացի, որ 100 անգամ քեզ հայոյում եմ, 100 անգամ, ու նոր շարունակում եմ մնացած խոսակցությունը։ Ամեն րոպե, ամեն պահ ես քեզ իմ մեջ սպանում եմ, ամեն րոպե։ Մարդասպան չի, որ ինչ-որ կրակում եմ մեկի վրա կամ էլ նրա արյունն է տեսում։ Սպանում են մարդը, որ իր մեջ արդեն մի քանի անգամ սպանում է տվյալ անձին։ Ամեն օր քեզ սպանում են հազարավոր մարդիկ, քո մահն են ցանկանում, քո կնոջ մահը։ Չեմ ասի երեխաներիդ, որովհետև երեխաներդ կապ չունեն։ Երեխաներդ մեղք են, թող նրանք ապրեն, թեկուզ օծից ուտա ծնվում, բայց ամենայն դեպս դրա մեջ քո մեղքն է ու քո կնոջ մեղքը։ Ես քեզ թաղել եմ իմ մեջ 1000 անգամ, օրը 100 անգամ ես քեզ թաղում եմ։ Այսօր խոսում են այս պատերազմի ժամանակ տեղի ունեցած դավաճանություններից։ Ես բազմիցս եմ հանդես եկել հարցազրույցներով, ներկայացրել եմ այն ինչ որ եղել է տեղի ունեցել իրականության մեջ։ Եթե ուզում ենք այս դավաճանության ամբողջ շղթան բացահայտել, որպես պետություն, որպես հայրենիք, որպես հասարակություն, որպես ազգ, ցեղատեսակ, չգիտեմ, ամեն դեպքում ոնց կձևակերպվի, բոլորին ասա հետաքրքիր։ Լավ է դավաճանությունը դա հո ըստ օդում կախված լուրերի մակարդակի ինչ որ խնդիր չի։ Եթե ուզում եք բացահայտվի դավաճանության այս մեծ շղթան, անհապաղ պետք է հարուցել քրեական գործ կապված Հադրութի իրադարձությունների հետ։ Ես ինչպես պնդել եմ, այժմ նույնպես պնդում եմ, եթե Վահան Բադասյանը չվիրավորվեր, հետո միգուցե այդ քրեական գործի քննության ընթացքում այլ հանգամանքների հայտնեն, թե այդ մարդը ոնց վիրավորվեց, Հադրութը չէր հանձնվելու սենց, այն ինչպես հանձնվեց, և Հադրութը ընդհանրապես հարց է առաջանում, ինչի պետք է հանձնվեր, այ Բադասյան Վահանը, եթե, քանի որ ես տեղանքը չեմ ճանաչում, ես տեղացի չեմ, և ես իրան վստահում եմ ու վստահում եմ մինչև օրս,
Հադրութը լինելու է ճակատամատում արմատական բեկման մի հատ խորացված աղբյուրը, մի հատ խորացված ուղղությունը։ Ես ձեզ վստահաբար եմ ասում։ Մենք պետք է վերանայենք հայրենասիրության այն մոդելը, որ դրված է եղել մեր գիտակցության մեջ։ Փողը տան բանակից ազատվեմ, ծննդի օրը վեր կենամ ոտի վրա, խմեմ մեր բանակի կենացը եւ մեր նահատակների կենացը։ Իմանալով, որ թորս էլ ազատվելու, բոլորն էլ ազատվելու են։ Բայց մենք սրա մասին չենք մտածելու։ Բայց ինչով ենք ապրել 30 տարի, բա որ 5000 դրամ վերցնում էինք, դնում էինք, քվեարկում էինք, բա որ հարկերը չէինք վճարում, բա որ հարկերի գողացված հարկերի հաշվին, որ խոշոր օբյեկտները, որ գազի փող չեն տալիս, լույսի փող չեն տալիս, բայց բարեգործություն են անում, մենք էլ ծափ ենք տալիս, բայց դա անհետևանք էր մնալու։ Ես ասում եմ, ես եմ միակ պատասխանատուն, ես։ Ոչ մեկ այլևս 30 տարվա պատմության մեջ ուրիշ պատասխանատու չկա։ Միակ պատասխանատուն ես եմ, ես կկանգնեմ մեր ժողովրդի դատի առաջ, իմիջ դատավճիռ կկայացնի մեր ժողովուրդը, ես ամմռունչ այդ դատավճիռը կընդունեմ։ Բայց ես հարցեր եմ բարձրացնում։ Ես պահանջում եմ, որ այդ հարցերի պատասխանները հնչեն։ Հիմա այս ազգային հերոսներ, որ տվել են, մարտական խաչեր տվել են, ես ասում եմ, եթե ուզում եք դավաճանությունը բացահայտվի ինչ է եղել, կոնկրետ հադրութի դեպքով, գունդը երբ տարհանվել, ում հրամանով, ովա գնդի դերոշը հանե, ես ամեն ինչից տեղյակ եմ։ Ինչ են այդքան զինվորներ, վիրավորներ ու հիվանդ երեխեք մնացել գնդի պատվալում, ինչու չի տարհանվել շտաբի ամբողջ գաղտնի թղթակցությունը, նույնիսկ ռադիոկապերը, նայեք հարցերը։ Ինչու են ես շտաբ տեղափոխվել Հադրութ, ում եմ հանդիպել, ինչ խնդիրներ եմ կատարել։ 8 հարց բացացեք ու դուք կտեսնեք, որովհետև Հադրութ ես դեպքերից մի քանի օր առաջ, գիշերներ, ժամը, եթե չեմ սխալվում, 12-ից հետո էր, Արտուր Աղաբեկյանը մի խումբ զինվորականների հետ է կան, Հադրութում այդ ժամանակ կամավորականները կային, ես այս պահին կարող եմ հստակել ասեմ, հայդուկների ստորաբաժանումներն էին, ջերմուկցի համոյի տղեկներին ու էլի կամավորականներ, երկրապահից, մյուս տեղերից լիքը մարդ կար, էլի բոլոր այս ամեն ինչը տեսել են, դա մենակ ես չեմ ասում։ Եվ այդ ժամանակ հենց իրանց հետ գտնվում էր Հադրութի ազգային անվտանգության ծառայության տնօրենը Միրզոյան Սերգեյը, ինքն էլ իրանց հետ։ Ես հասկանում եմ, որ սա ձայնագրվել է, իրենք ամեն ինչն գիտեն, լավ գիտեն։ Եկավ ինչ ասեց։ Ինքը ասեց, որ արդեն տրուբեկն են կտրում, ստոլբեկն են կտրում, որտեղ ստե մենք չենք կարող պահենք, ես շաքար ունեմ, օրը 3 անգամ հակաշաքար են, ես ինչ դեղորայք է սրսկվում, ինքը մեր հետ չի լինելու, ինքը իմ համար ոչ մեկ է, բայց քանի որ ինքը գեներալ էր, հասկանում եք այդ իրավիճակում, ու գեներալները եկել են, նայեք ինչի մասին են խոսում, զորքի մեջ խոչապ ընկավ։ Ասին եթե Աղաբեկյանն արտունն է սա ասում, Ինքը ասում էր, որ Հադրութը չեք կարող պահել։ Այո, Հադրութը չեք կարող պահել։ Ինքը այդ ձևի այդ գիշերով, իսկ պատկերացնում եք առավոտը քանի մարդ արդեն զենքը կգնա, պատկերացնում եք։ Ասում են Շուշին ծախել են։ Ո՞վ է ծախել Շուշին։ Շուշին եթե ծախել են վերջին 30 տարվա ընթացքում, որովհետև Շուշին մի դժբախտ, դժգույն քաղաք էր, մեզ պետք էր Շուշին։ Որ պետք էր ինչի էր այդ վիճակում։ Բադասյանը դուրս եկավ ԱԱԾ 1 սարանից, նրան ողջունում են հարազատները, մտերիմները։ Ձեր առաջադրված մեղադրանքի մասով Ինձ առաջադրած մեղադրանքը պարզապես ծիծաղելի էր, որ ես որտեվ այսքանի օրը ես գտնվել եմ ուղղակի ինձ խոշտանգման, ֆիզիկական խոշտանգման եւ ասինքն եւ հոգեբանական խոշտանգման պայմաններում։ Ինչու ֆիզիկական, որ պարտադիր է եղունգները քաշեին կամ չգիտեմ ինչ անեին, ես գտնվում էի պարզապես հետվիրահատական կարևոր բուժման մեջ էի գտնվում եւ այսպես ցանկետից փաստորեն 15 օր խախտվել է իմ իրավունքները եւ բացի նրանից, որ
բարոյական արժեքներ են ոտնահարվել, որ կռվող մարդուն, պատերազմով անցած մարդուն, այսպես բանտարկում են, իսկ հիմնական մեղավորներն ու դավաճանները եւ թշնամիները գտնվում են դրսում են գտնվում։ Այսքան մի բան, ես պարզապես իմ հոդվածը ինձ չեն համապատասխանում են հոդվածը, որ ինձ մեղադրել են, որովհետեւ հոդվածը համանդրական կարգի տապալում, տարածքային ամբողջականության, չգիտեմ, խախտում եւ բռնի ուժով իշխանության զավթում, այսպեսի հոդված են իմ վրա կիրառել, սա ուղղակի ծիծաղելի է, որովհետեւ ինչու եմ ասում ծիծաղելի է, քանի որ ես այդ հոդվածով ինձ չպետք է մեղադրեին, պիտի մեղադրեին սպառնալիքի եւ կոչերի, բռնի կոչերի սպառնալիքի, որը որ չէր նախատեսում կալանավորում, դա նախատեսում է 1 տարի ազատազրկում, բայց որպեսզի ինձ կալանավորեին, պետք է կպցնեին անպայման այս հոդվածները եւ այս քանի օրը պարզապես իրենք չգիտեին ինչ անեին, որովհետև իմ հիմնական ցուցմունքը, որ պիտի ես կատայի, ես դրա համար էի այդ հայտարարությունն արել, որպեսզի ինձ կալանավորեին եւ ես այնտեղ ցուցմունք տայի, թե ինչու եմ ես Հայաստանի վարչապետի աթոռը զբաղեցնողին ասում թշնամի։ Տվել եք ցուցմունք, պարոն Բադասյան։ Ոչ, ցուցմունք չեմ վերցրել ինձնից։ Չգիտեմ, իրենք ինձ ասել են, որ Դուք սպասում եք, որ երաշխավորությունը կբավարարվի։ Մի քիչ հանգստանանք նոր էլի։ Ժողովուրդ ջան, մի եւ ժողովուրդ։ Այո, ժողովուրդ։ Այսքանով բավարարվեք ժողովուրդ։ Всё, կումտանուշ։ հոդվածները գալուշ։ Ես այսօր եկել եմ տուն հանգիստ քնում եմ, իմ ընկերները հենց հիմա առաջի գցում են, հենց հիմա այնտեղ են։ Այս որ հավաքվել են 3 ժամում ստեղ սարքել են 3000 հոգի մարդը դզվեց, 3000 հոգին թողար են վաղ, որ մեր տղեկը էլ ի վիճակի չէին անձրևի տակ, ջրի տակ, կամ անձրի մարդ չէր ճարում, ընդից բերում էին ընդից էթում են թողան, ընդ հիմա հենց հիմա գանեթան կռիվ։ Թոյթան կամ այդ տղեկին փոխեն։ Ոչ թե 3 ժամվա մեջ հավաքվեն ստեղ, ասեն, գիտեք ինչ կա, բանը Նիկոլը հողերը ծախեց, զենքը չկար, էսի չէ, զենքն էլ կար, էն էլ կար, սաղ էլ կար։ Մարդը բոթասներով չի գալի բանանի։ Ընձրից լավ տղա չի, բոթասը հակնի գանդե պարկյասը տղեկ ջան։ Հադե մեկ այքենք, մի հատ ցեպքցեմ վրից նկարվում է թամտում։ Այսօրվա պահանջը արդարացի չի, իրանք շատ սխալ են, ինչ որ կայսի ներսից հա, ես չգիտեմ ով չի, Քոչարյանն է, Սերժն է, ում մարդիկ են, ես չգիտեմ, իրանք են ներսից։ Առաջի օրվանից շուխուր են գցե տղեկ, առաջի օրվանից զորքը իջել է Ղարաբաղ, Ջաբրայել, շուխուր են գցե, որ մատաղա փախեք։ Հարցի շուրջ ուզում ենք մենք խաղաղություն։ Հիմա գոնե այս ժամանակահատվածում հանգիստ թողենք Նիկոլ Փաշինյանին էլ, մյուսին էլ հասկանանք, թե մեր երկիրը ինչ աստիճանի վատ դրության մեջ է։ Նոր հետո ինչ որ մի տարի հետո կլինի, 2 տարի հետո, 3 տարի հետո կլինի, այդ ժամանակ թե մարդիկ կուզեն հրաժարական տան, կուզեն ինչ որ մի հատ, չգիտեմ, վարչապետ փոխեն, թազա վարչապետ բերեն, այդ ժամանակ արդեն մենք կարող է ընդհանրապես չխառնվենք էլ։ Կոչեր մենք արել ենք, որպեսզի չհավաքվեն, որովհետև ռազմական դրության պայմաններում հավաքները արգելվում է, բայց քանի որ ժողովուրդը հավաքվե, մենք որոշեցինք գանք եւ կոչով դիմենք նրանց, որպեսզի նրանք հեռանան, նաեւ շնորհակալություն հայտնենք աջակցության համար։ Այո, մենք ճիշտ չենք վարվել։ Այս երկիրը թալանացներին, զինվորի հացը գողացածներին, զինվորի զենքը գողացածներին, քաղաքացու արժանապատվությունը գողացածների նկատմամբ մենք ճիշտ չենք վարվել, այո, ես ներողություն եմ խնդրում դրա համար։ Այդ տականքներին Եվ բոլոր են քաղաքացիներին, ովքեր հասկանում են ինչի մասին է խոսքը, ես կոչ եմ անում պատրաստվել վրեժի։ Որովհետև այո, մեր զինվորների վրեժը մենք դրանցից պիտի հանենք։ Մեր հայրենիքի կորսված հայրենիքի վրեժը մենք դրանցից պետք է հանենք։ Ne oldu Paşinyan? Yol çekirdin Cebrail'a. Reaksiyon girdi. Ne oldu be status? Cehenneme gitti status. Gora gitti status.
Ay Qarabağı sən nə üzlə istəyirdin? Halal torpağımızı mənimsiyirdin. Verməyəcəm deyirdin. Nə oldu Paşilyan, nə oldu Paşilyan? Nə oldu Paşilyan, nə oldu Paşilyan? Bəs deyirdin vermirəm torpaqları. Nə oldu Paşilyan, nə oldu Paşilyan? Qaçdı getdi erməni alçaqları. Nə oldu Paşilyan, nə oldu Paşilyan?